Սահմանադրա գետներ ասում են, որ մենք բարբերաբար ելույթներով հասկացնում ենք Փաշինյանին, դիմում ենք անգամ, որպեսզի նա զգույշ լինի իր հայտարարությունների մեջ, որտեղ դրանք իրավական ակտին հավասար են եւ դրանք բանակցությունների ընթացքում կարող են միանգամից վճռորոշ լինել։ Հիշեցնում են եւ ադրբեջանական տեղանունների տարբեր ամենատարբեր, այո, եւ սուվերեն տարածքի վերաբերյալ։ Հիմա ստացվում է, որ դուք պոստֆակտում ձեր ջազային գործընկերների հանդիպումների ընթացքում փակ հանդիպումների կարողանում եք ընդամենը հակադարձել, որովհետեւ խորհրդարանում միգուցե համաձայն եք ինձ հետ, Նիկոլ Փաշինյանը դեռևս նորմալ հակադարձումներ չեն եղել, նա ուղղակի կարողանում է բարձրացնել ձայնը եւ լսելի է դառնում միայն ինքը։ Համենայն դեպս ի՞նչ էֆեկտ ունի պոստֆակտում փակ դռների հետևում այնել շահագրգիռ կողմերի այդ միջազգային կազմակերպությունների հետ տեղեկացնել կամ խորհրդակցել հակառակի մասին։ Մինչև հարցին պատխանել ասեմ, որ ես ամեն դեպքում համարում եմ, որ քաղաքականությամբ եմ զբաղվում, այլ ոչ թե լաչառության մտցույթի եմ մասնակցում այդ մի հատվածով։ Կապված ձեր ասացի հետ շատ ավելի վատ զարգացումներ կան, եւ դրա մասին բարձրաձայնում են ոչ միայն սահմանադրագետները, այլ նաեւ մենք։ Նշեմ, որ 30 տարի շարունակ բանակցային գործընթացում երբևէ Ադրբեջանի կողմից որպես կռվան, որպես փաստարկ չի ներկայացվել Ալտայի համաձայնագիրը։ Եվ Նիկոլ Փաշինյանի ճղճիմ ներքաղաքական մանիպուլյացիաներ իրականացնելու նպատակով ներքաղաքական դաշտ բերված երկու թեզերը այն է Ալմատայի համաձայնագիրը, որ նորից եմ ասում, երբեք չի հիշատակվել եւ աղերս չունի գործընթացի հետ, ինչպես նաեւ իր կողմից շատ սիրված ցնդաբանությունը կապված 10 թվականի վարչատարածքային բաժանման օրենքի հետ կապված վաղ թե ուշ դառնալու է Ադրբեջանի կողմից հերթական կեղծ կռվանը, եւ Գագաթնակետը ուրբաթ օրը Փաշինյանի տված ինքնահասուլիսի ժամանակ կամ ինքնահարցրույցի ժամանակ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերի հիշատակումներ, յուրաքանչյուր անձ, ով երբևէ հասարակական դիսկուրս կամ բանավեճ է ունեցել ադրբեջանցու հետ, ցածաց մակարդակում, հասարակական կազմակերպություն, падգամավոր ուսակցությունների հավաքներ տարբեր միջազգային հարաբերություն միջազգային կառույցների շրջանակներում գիտի, որ Ադրբեջանի թիվ 1 կեղծ կռվանը ՄԱԿ-ի 4 բանաձևն են, որոնք Ա այս պահին ռելևանտ չեն, եւ Բ առհասարակ Հայաստանի Հանրապետությունը այդ 4 բանաձևերով ունի 1 հանձնառություն, որը ապով այն ժամանակին իրականացրել է։ Սրա մասին շատ երկար ենք խոսել, հավելալ չեմ ուզում ասել։ Այսինքն, Փաշինյանը ոչ միայն անզգուշությամբ ցյուրքական տեղանունների անվանումով հայկական գյուղերը թուրքական կամ ադրբեջանական անվանելով խնդիրներ է ստեղծում հայ դիվանագիտության համար, երբ որ Հայաստանը ունենա նորմալ հիմնական բանակցով, այլ նաև արել է մի շարք հայտարություններ, որոնք հարստացնում են Ադրբեջանի կեղծ փաստարկների զինանոցը։ Ալմատան դրա վառ օրինակն է, իսկ ուրբաթ օրը 4 բանաձևի հիշատակումը ես չէի կարողանում հասկանալ։ Ես Ալիևին եմ լսում, թե Փաշինյանին, որովհետև փաստացի դա Ալիևական, մաքուր Ալիևական թեզ է։ Ես էլ չեմ խոսում մադրիդյան սկզբունքները կասկածի տակ դնելու եւ այլնի մասին։ Այսինքն ինքը ոնց խմբագիր կար, այդպես էլ մնացել է, ընդ որում խիստ միջին որակի, եւ չի գիտակցում իր խոսքի արժեքը, էլ ու մնաց իր երես փոխանները։ Ասացի կարմատական որպես